Square One-ը կարծես առաջինն էր, որ հիմք դրեց հաճախորդամետ սպասարկման, որտեղ հաճախորդին լսում էին, որտեղ շփում էին, բարեհամբույր էին եւ այլն։ Մինչ այդ չկար Հայաստանում։ Դա ես չեմ վախենում ասել, որ Square One-ը հիմք դրեց հաճախորդամետ սպասարկման Հայաստանում։ Հետո ցանցը աճեց եւ ցանցի հետ համատեղ աճեցի, մինչեւ ընդհանուր ցանցը ուներ 10 սրճարան ու ես ղեկավարում էի այդ ցանցը։ Նույնիսկ ինձ մոտ ստացվեց բերել միջազգային բրենդեր սրճարանային Հայաստան, որն էլ ինձ կոփեց, այսինքն ես շատ մեծ փորձառություն եմ ձեռք բերել։ Ես ընդունվել էի Բրյուսովի համալսարան, որը ոչ մի կերպ կապ չուներ այս բիզնես ոլորտի հետ, ու քանի որ ես հասկացա իմը սրճարանային ոլորտն է, ես դա շատ սիրում եմ, ինձ մոտ հակառակ պրոցեսը տեղի ունեցավ, այսինքն սովորաբար ինչպես է շուկայում, դու սովորում ես ու հետո սկսում ես փորձ ձեռք բերել շուկայում։ Ինձ մոտ լիվ հակառակն էր, ես աշխատեցի, փորձ ունեցա ու ինչ որ մի կետի հասա, որ հասկացա ինձ պակասում են գիտելիքները, թեորիան, որպեսզի էլ ավելի առաջ գնամ։ Այդ ժամանակ ընդունվեցի MBA, բիզնես, կարելի ասել մագիստրատուրա, հա, բիզնես մենեջմենտ սովորեցի, որը ինձ առաջ տարավ 1-2 տարով, այսպես կարող եմ ասել։